Հարգելի ժողովուրդ, երկու օր առաջ տեղի ունեցավ այն, ինչի մասին մենք ամիսներ առաջ ասում էինք, տարիներ առաջ ասում էինք, տեղի ունեցավ Լավրովի այսպես կոչված պլանի վերջի կետերի իրագործման փորձ, առայժմ փորձ, որը որ այսպես կոչված բացահայտվեց և գաղտնազերծվեց, խոսքը սահմանազատման պայմանագրի մասին է, որը որ վարչապետի աթոռը զբաղեցնող այսպես կոչված վարչապետը կամ նրա ժամանակավոր պաշտոնակատարը պարզվեց, որ արդեն մի քանի օր է բանակցում է մեր թշնամիների հետ, իսկ իրեն տերերի հետ, Վլադիմիր Պուտինի և Իլհամ Ալիևի հետ։ Նախ թույլ տվեք ընթերցել Ազգային ժողովրդավարական բևեռի հայտարարությունը այդ կապակցությամբ։ Վիժեցնել Ադրբեջանի հետ սահմանազատման համաձայնագրի կնքումը։ Ազգային ժողովրդավարական բևեռի խորհուրդը խստորեն դատապարտում է Հայաստանի վարչապետի ժամանակավոր պաշտոնակատար Նիկոլ Փաշինյանի միանձնյա անպատասխանատու ընդվորում դավաճանական որոշումներ կայացնելու հերթական դրսևորումը։ Աշխարհը, մասնավորապես հայ ժողովուրդը այսօր անակնկալ կերպով տեղեկացավ, որ Նիկոլ Փաշինյանը ցանկանում է Ռուսաստանի Դաշնության միջնորդությամբ և մասնակցությամբ Հայաստանի Հանրապետության և Ադրբեջանի Հանրապետության միջև կնքել սահմանազատման դելիմիտացիա և սահմանանշման դեմարկացիա համաձայնագիր, որն իր բնույթով հանրաքվեի հիման վրա կնքվող և վավերացման ենթակա միջազգային պայմանագիր է։ Փաստում ենք, որ Հայաստանի վարչապետի ժամանակավոր պաշտոնակատար Նիկոլ Փաշինյանը իր այդ կարգավիճակի բերմամբ ոչ միայն չունի նման տիպի պայմանագիր ստորագրելու իրավասություն և իրավազորություն, այլև զուրկ է նվազագույն լեգիտիմ հիմքերից համազգային նշանակության նման կարևորագույն հարցի վերաբերյալ բանակցություններ վարելու առումով։ Անդրադառնալով Հայաստանի Հանրապետության և Ադրբեջանի Հանրապետության միջև սահմանազատման և սահմանանշման հարցին, անհրաժեշտ ենք համարում նշել, որ այն չի կարող լուծվել խորհրդային միության կողմից իր հանրապետությունների միջև ապօրինի և կամայական կերպով կատարված վարչատարածքային բաժանման հիման վրա, նման մոտեցումը որևէ աղերս չունի միջազգային իրավունքի հետ և չի կարող դրվել բանակցությունների հիմքում։ Հայաստանի Հանրապետության և Ադրբեջանի Հանրապետության միջև սահմանների վերաբերյալ միակ օրինական փաստաթուղթը այժմյան Միացյալ Ազգերի Կազմակերպության իրավանախորդ Ազգերի Լիգայի 1920 թվականի փետրվարի 24-ի որոշումն է, որի տակ դրված են այդ կազմակերպության խորհրդի անդամներ Ֆրանսիայի, Մեծ Բրիտանիայի, Իտալիայի և Ճապոնիայի լիազոր ներկայացուցիչների ստորագրությունները։ Ըստ այդմ դիտարկվող հարցը կարող է լուծվել ապագայում նշված փաստաթղթի հիման վրա և հայ ժողովրդից լեգիտիմ իրավասություն և իրավազորություն ստացած իշխանության օրոք միայն։ Մինչ այդ աշխարհասփյուռ հայ ժողովրդին կոչ ենք անում միասնական և միամուր կերպով ընդդիմանալ հայտարարված ազգադավ գործընթացին և վիժեցնել դրա իրականացումը հենց սկզբնավորման փուլում։ Այո, ճիշտ է։ Համահայկական աշխարհակաղակական կենտրոն Ռուսաստանը, հակահայկական աշխարհակաղակական կենտրոն Ռուսաստանը և Հայաստանի վարչապետի ժամանակավոր պաշտոնակատար Նիկոլ Փաշինյանի գլխավորությամբ գործող հակազգային ուժերը չեն կարող հայ ժողովրդի ազգին զրկել իր նվիրական Միացյալ Հայաստան ունենալու երազանքից և դրա անխուսափելիության հեռանկարից։